Արմավիրի Պռոշյան կոնյակի գործարանն է։ Կեսօրին տեղի ունեցած մահացու պայթյունից եւ հրդեհից հետո այստեղ լռություն է։ Մահացել են մասնաճյուղի եւ զոդման աշխատանքներ կատարող ձեռնարկության տնօրենները։ Տեղեկությունը հայտնում է գործարանի հիմնադիր սեփականատեր Արմեն Գասպարյանը։ Երևան են տեղափոխել այլվածքնաբանության, ասում են միջին այլվածքներին չեն կման, ճիշտ ասած տեղեկություն չունեմ։ Այս պահին գործարանը չի աշխատում մինչև Դե անջատել ենք, հոսանքազրկել ենք իհարկե։ Զոհերից բացի հրդեհի հետևանքով 4 քաղաքացի տարբեր աստիճանների այրվածքներ են ստացել։ Նրանք նախնական բուժօգնությունը ստացել են Արմավիրի բժշկական կենտրոնում, տեղեկացնում է Արմավիրի մարզպետ Համբարձում Մաթևոսյանը, իսկ պայթյունի պատճառների մասին մարզպետը չի շտապում հայտարարություններ անել։ Քանի որ այս պահին իրավապահ մարմինները զբաղվում են ճիշտ նախաքննության արդյունքից ելնելով, նախնական իմ ունեցած տեղեկություններով, նախնական տվյալներով դեպքը տեղի ունեցած զոհման աշխատանքներ կատարելուց։ Այնուհետև վիրավորները տեղափոխվել են այրվասկաբանության ազգային կենտրոն։ Առողջապահության նախարարության մամուլի քարտուղար Ալինա Նիկողոսյանը հայտնել է, որ տուժածների վիճակը բժիշկները գնահատում են ծայրահեղ ծանր, բոլորը արական սեռի են։ 33 տարեկան տղամարդու ընդհանուր այրվասկային մակերեսը կազմում է 35%, 32 տարեկանին է 90%, 46 տարեկանին է 50%, տուժածներից ամենաերիտասարդը 24 տարեկան է, ունի վերին շնչուղիների 10% այրվածք, իսկ ընդհանուր այրվասկային մակերեսը կազմում է 30%։ Այրվասկաբանության ազգային կենտրոնում տուժածների մասին այլ տեղեկություն Էպիկենտրոնին չտրամադրեցին։ Վաչիկ Գրիգորյան, Էպիկենտրոն։